Չորսամեն գնաց ասպարայֆոններ ու ֆրիսպիններ աջարաբեթում։ Միացիր եւ օրը մեկ անգամ նետիր զառերն անվճար։ Պոն Հովանիսյան 7-րդ գումարման խորհրդարանը տեսավ հայ հոյանքներ, տեսավ սուր բանավեճեր եւ բանը հասավ նույնիսկ ծես կրտուքին։ Օրեր շարունակ այս խմորը այսպես ջուր է տանում, չի հանդարտվում, Facebook-յան լայվեր, միջանցքային քննադատություն, դալիճի քննադատություն, գուցե այսպես ինքայլի պատգամավորները արդեն փորձում են թեման շրջանցել, բայց ձեր գնահատականն է հետաքրքիր։ Ես չեմ շրջանցի, որովհետև գնահատականը տրվել է թե խմբակցության ղեկավարի Մակարդակով, թե վարչապետի Մակարդակով, որ մենք իհարկե դատապարտել ենք բռնությունը, մենք դատապարտել ենք թե հոգեբանական բռնությունը, թե ֆիզիկական բռնությունը։ Գիտեք, ինչի դա տեղի ունեցավ, որովհետև եթե նախկինում դա տեղի չի ունեցել, չէր նշանակում, որ ամեն ինչ նորմալ էր, այսինքն հիմա կրքերը ավելի ազատ են, մարդիկ ավելի ազատ քննարկում են, քննադատում են, բողոքում են, եւ դա նորմալ է, հա, բայց նման բան ես ասում եմ, որ չպետք է լիներ Հայաստանի Հանրապետության խորհրդանում, եւ մենք պետք է ամեն ինչ անենք, որ նմանատիպ երևույթներ այլևս երբևէ տեղի չունենան Հայաստանի Հանրապետության խորհրդանում, եւ դա մեզ մտածելու տեղի է տվել նաեւ էթիկայի հետ կապված, հանձնաժողովի աշխատանքների արագացման հետ կապված, և սանկցիաներ կիրառելու այն պատգամավորների նկատմամբ, որոնք երբևէ իրենց թույլ կտան վիրավորական խոսք կամ որևէ կերպ այլ պատգամավորի կամ այլ մարդու նկատմամբ որևէ կերպ այսպես վիրավորական արտահայտություններ կանել, և դա նաև հետևանք էր նրա, որ օրեր շարունակ նույն խորհրդանում, նույն պատգամավորի կողմից մենք լսում ենք տարբեր տիպի այսպես վիրավորական արտահայտություններ, և անցկացնում գնում էր այդ ամբողջը, ինչը բերեց, հանգեցրեց այդ իրավիճակին։ Դուք ինքներդ եք ասում, օրեր շարունակվում է այս վիճակը, և ամիսներ շարունակ, նույնիսկ արդեն մի տարի շարունակ խոսում ենք նոր որակի խորհրդարանի մասին։ Ինչ նոր որակի մասին է խոսքը, եթե պիտի հակադարձեք, ասեք, որ բովանդակային քննարկումների առումով, օրենքներ շատ գրելու կամ ընդունելու առումով, ապա այս ամենը ստվերվում է նման վարկածի պատճառով։ Ճիշտ եք, որ որոշակի ստվերվում են, բայց այնուհանդերձ, եթե դուք նայեք այս խորհրդանի աշխատանքները, լսումների քանակները, որ կազմակերպվել այս խորհրդանի կողմից, քաղաքացիների ներգրավումը, քաղաքացիների այսպես ձայնը տեղ հասնելուն, նամակներին պատասխանելուն ժամանակին, նաև ինչու՞ չէ, ընդդիմության կողմից օրինագծերը չտապալելուն, շատ օրինագծեր, որոնք քննարկվում են եւ ընդունելի են լինում, անցկացվում են, թե Լուսավոր Հայաստանի, թե Բարգավաճ Հայաստանի, եթե նայեք, քանի օրինագծեր են անցկացվել երկու ընդդիմադիր խմբակցությունների, ուրեմն պատգամավորների կողմից, դուք կտեսնեք, որ կա համագործակցային մտնոլորտ իշխանության ընդդիմության միջև, բայց մենք երբևէ չենք ասել, որ ընդդիմությունը չպետք է քննադատի, այո, ընդդիմությունը նրա համար է, որ պետք է քննադատի, բայց կա քննադատություն, կա քննադատական խոսք եւ կա վիրավորանք։ Եթե դուք ուշադիր հետևել եք, կտեսնեք, որ նախորդ օրը հնչած քննադատական խոսքերը նույն խմբակցության պատգամավորների կողմից բավականին կարուցողական էին, որևէ վիրավորական տար չէին պարունակում, և հաջորդ օրը սկսվեցին այսպես շատ ավելի կոշտ և շատ ավելի, ուրեմն, սադրանքի միտված ելույթները, որը բերեց, հանգեցրեց այդ անցանկալի, նորից եմ կրկնում, անցանկալի իրադարձանը, որ տեղի ունեցավ ազգային ժողովում։ Ասում եք, համագործակցությամբ աշխատում ենք ընդդիմության հետ, կառուցողական քննադատություն եւ այլն, բայց արդեն երրորդ նիստն է Լուսավոր Հայաստան խմբակցությունը չկա խորհրդանի դահլիճում, ինչ կառուցողականության մասին է խոսքը։ Ես չեմ կարող իրենց փոխարեն պատասխանել, պատգամավորի պարտականությունն է լինել խորհրդանում, որքան տեղյակ եմ իրենք Արցախ են այցելել։ Ամենը երկու պատգամավոր։ Հա, մնացածի հետ կապված ես չգիտեմ ինչ են իրենք մտածում, ճիշտ կլինի այդ հարցը ուղեկ իրենց, թե ինչու իրենք չեն ներկայացել աշխատանքի, որովհետև ոչ միայն խորհրդանի դալիճում, այլ նաև քննիչ հանձնաժողովներում եւ այլն իրենց պատգամավորները չեն ներկայացել աշխատանքի,
Դա այդ հարցը երևի թե իրը։ Դե բոյկոտում են իմ քայլի հետ, այսպես ասես, տարաձայնությունից հետո քաղաքական բոյկոտի ձևն են ընտրել։ Հիմա դուք էլ ասում եք կառուցողականություն ուր մնաց։ Ես չեմ լսել հայտարարություն բոյկոտի մասին։ Ես այդ օրն եմ միայն տեսել, որ այդ օրը լքում ենք նիստերի դալիճը, բայց որ խմբակցության անունից լինի հայտարարություն, որ բոյկոտելու ենք նիստերը այսքան օրով, այսքան ամսով, չգիտեմ, չեն գալու նիստերին, հա, նման հայտարարության տեղեկ չէ։ Կառուցողականություն կա, թե չկա, պանով։ Ամեն սայլ քաղաքականություն է, թեկուզ եթե բոյկոտ հայտարարվի եւ թեկուզ չմասնակցվի, սայլ որոշակի քաղաքական պրոցես է, ինչը ես նորմալ եմ գնահատում, եղել են ժամանակին եւս տարբեր ժամանակներում եղել են նման բոյկոտի ձևեր, այնպես որ քաղաքական պրոցեսներ են, ինչը նորմալ եմ գնալու։ Ձեր խմբակցությունը այն համոզմանն է, որ Լուսավոր Հայաստան խմբակցությունը խորհրդանում ներկայացնում է դրսի օրակարգերը, այլ մարդկանց, այլ քաղաքական ուժերի օրակարգերը։ Փաստական ինչ հիմքեր կան, որ ապագայում պատրաստվում եք տեղյակ պահել հասարակությանը, որ հարգելի քաղաքացիներ, Լուսավոր Հայաստանը ոչ թե իր, այլ ուրիշ օրակարգն է սպասարկում։ Մենք խմբակցությունում նման հարց ենք քննարկել կոնկրետ, այսինքն Լուսավոր Հայաստանի հարց են քննարկել եւ որպես այդպեսին այդ հարցը մեծ իմաստով խմբակցությանը մեծ իմաստով ա քննարկումների դաշտից դուրս է մնացել։ Ես կարծում եմ երբեմն երբ որ նայում են գործունեությունը եւ համընկնումները, երբ որ լինում է մեկ համընկնում, այսինքն այդ ձեր նշած օրակարգերի հետ երկու համընկնում, երեք համընկնում, արդեն տրամաբանական կապեր են ստեղծվում մարդկանց մոտ եւ սկսում են կասկածները, ինչի մասին բաց խոսվել է նաեւ, եւ դրանով է պայմանավորված այն, որովհետեւ երբ որ նայում ենք դրսում ինչ է կատարվում, այսինքն խորհրդանից դուրս պրոցեսները, եւ ելեմ կրկնում, դա 1 2 3 համընկնում չի, սկսում են այսպես տրամաբանական կասկածներ։ Քաղաքացիական հասարակության ներկայացուցիչները այն համոզմանն են, որ պետք է խոսել փաստերով եւ կոնկրետ ապացույցներով, այլապես կստացվի, որ հասարակությունը իմ քայլին այնպիսի բաներ է մատուցում, հա, մանիպուլատիվ, որոնք իրականում գոյություն չունեն։ Սա քաղաքական process է, այսինքն նույն անդիմադիր խմբակցությունները շատ հաճախ քննադատելիս չեն վերում փաստեր, հա, քննադատում են տրամաբանական եզրահանգումների հիման վրա, եւ դա նորմալ է։ Պան Հովանիսյան, 3 միջադեպ էր գրանցվել, ավելի շուտ ոչ թե միջադեպները ցեք, այլ մանկապարտեզի տնօրեններից մեկը գրառում էր կատարել Facebook-ի իր էջում, այն էլ ռուսալեզու, որ չափալախ ինֆորմացիայի տրամաբանական ավանդական մեթոդ է։ Ինչպես եք վերաբերում միջադեպին, եւ պետք չէ որ նման դեպքերից հետո նման մարդիկ գոնե չշարունակեն լինել տնորեն կամ չգիտեմ։ Ես լիովին համաձայն եմ ձեզ հետ, կիսում եմ կարծիքը, որ ֆիզիկական որևէ բռնության տեսակ, հատկապես կրթական համակարգում, պետք է իսպար բացակայի, իսպար եւ նաեւ հոգեբանական բռնության տեսակներ, այդ bullying կոչեցալը, հա, հայերեն համարժեքը չգիտեմ, ինչա հիշում ես պային, որևէ տեսակի բռնություն պետք է բացառվի, եւ հատկապես եթե այդ մասին խոսել է, ես տեղյակ չեմ, եթե այդ մասին խոսել է ուսումնական հաստատության տնօրենը, ապա նման մարդկանց հետագա պաշտոնավարումը լրջագույնս պետք է քննարկվի եւ որոշումներ կայացվեն։ Դեպքից անցել է 1 օր, դուք այսօր Facebook-ի ձեր էջում դրել եք Freedom House-ի ժողովրդավարության մասին զեկույցը։ Ես ուզում եմ հիշեցնել նաեւ Գեղարքունիքի մարզի փոխտնօրենի միջադեպը, որը նույնպես շարունակում է մնալ փոխտնօրեն եւ ընդամենը, եթե չեմ սխալվում, կարգապահական նկատողություններ ստացել։ Այս մասով էլ չկա։ Ինչ ուղիղ ժողովրդավարության մասին։ Ես հիմա մի ինֆորմացիա տամ, մենք Ասիական զարգացման բանկը, ուրեմն, պատվիրել է հետազոտություն կրթական ոլորտի եւ փորձագետների հետ մենք կոնկրետ հիմա աշխատում ենք մի քանի խնդիրների լուծման ուղղությամբ։ Մատնանշեմ այդ խնդիրներից ամենահայտնիս ցայտունը։ Խնդիրը հետեւյալի մեջ է, որ շատ տնօրեններ, շատ ուսումնական հաստատությունների տնօրեններ, նրանք ուրեմն հեղափոխությունից հետո, ուրեմն հարուցվել են քրեական գործեր, եւ նրանք ընդունել են իրենց մեղքը քնչական մարմիններում, վերականգնել են հասցված վնասը, բայց դրանից հետո եւ գործը դատարան չի գնացել,
Եվ բայց դրանից հետո շարունակել են ուրեմն պաշտոնավարել։ Հիմա մենք փորձում ենք գտնել են օրենսդրական փոփոխության ուրեմն տեղը, որից հետո նման մարդկանց հետագա պաշտոնավարումը այլևս կարգելվի, եթե մարդը ընդունել է, նորից եմ կրկնում, ոչ միայն հարուցվել է, նա ընդունել է իր մեղքը, որպեսզի նման, որովհետև դա այսպես մի քիչ աբսուրդային է հնչում, երբ որ մարդը ընդունում է իր մեղքը եւ վերականգնում վնասը, դրանից հետո նորից գալիս է շարունակում իր գործունեությունը, ապա մենք պետք է այս հարցերը ուշադրության կենտրոնում պահենք։ Հովանեսյան, կոնկրետ դեպքերի մասին ենք խոսում, Գեղարքունիքի դեպքը, այս տնօրենի դեպքը։ Ես ասում եմ, որ կա օրենսդրական բաց այստեղ, այդ բացի լուծման ուղղությամբ հիմա մենք աշխատանք ենք տանում, որից հետո արդեն օրենսդրական մակարդակով այդ խնդիրներին լուծում կտանք։